Պրեմիերայից առաջ ստեղծագործական ու դերասանական կազմն է բեմում, հանդիպումը հանդիսատեսի հետ ավանդույթ է, ասում են, այնուհետև սկսվում է Т-34 ֆիլմը։ Ֆիլմում ֆաշիստական Գերմանիայի դեմ խորհրդային երկրների ժողովրդի կռիվն է, այն կուրսանտ Իվուշկինի փախուստի ծրագրի ու լեգենդար Т-34-ի գերմանական տանկերին մարտահրավեր նետելու սիրո և հայրենիքի համար պայքարի մասին է։ Ֆիլմը դիտելուց հետո մարդը հպարտություն է ապրում, կինոն պետք է ոգեշնչի, կրթի միավորի, կարծում եմ մեզ հաջողվել է հուզել և մենք ուրախ ենք ֆիլմը նաև Երևանում ցուցադրել։ Աշխատում էինք օր ու գիշեր, նույնիսկ ընդմիջումն էինք տանկի մեջ անցկացնում, ի դեպ մենք Т-34-ը դիտում ենք արդեն 5-րդ անգամ։ Ֆաշիստական Գերմանիայի դեմ կռվում, ասում են ստեղծագործական թիմի անդամները, նաև փոքրիկ Հայաստանն է մեծ դեր ունեցել։ Она основана на реальном факте побега танкового экипажа из немецкого концлагеря. Սա իրական փաստերի հիման վրա ստեղծված հետաքրքիր պատմություն է տանկային անձնակազմի հաղթանակի մասին, այն արդեն դիտել է 8 միլիոն մարդ եւ կարծես մեզ մոտ ստացվել է։ Ֆիլմը Հայաստան է եկել Ցենտրալ Պարտներշիպի հայաստանյան պաշտոնական ներկայացուցիչ Շարմ Հոլդինգի շնորհիվ։ Ցուցադրման աջակիցներից է նաև Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը։ Կարեն Ղազարյանն ասում է, զինված ուժերի օրվան ընթարաջ սա նաև մեծ նվեր է զինվորներին ու հայրենական պատերազմի վետերաններին։ Ֆիլմը, որի բավականին լուրջ արդյունքներ ցույց տվեց Ռուսաստանում, այսինքն աննախադեպ հետաքրքրություն ա ֆիլմի նկատմամբ, որոշեցինք, որ այսպիսի գեղեցիկ ցուցադրում անենք Հայաստանում, ում դիմել ենք, թե Նոյ կոնյակի գործարանը, թե Ռոսատրուջինշտան, թե Ռոսգոստրախ, բոլորը մեծ հաճույքով օգնեցին, որտեվ սա մի թեմա է, որի շուրջ բոլորը ուզում են համախմբվեն։ Արկածային էքշն ժանրի ֆիլմն ավարտվում է գեղեցիկ սիրո տեսարանով։ Վոլոդիա Հովսեփյան, Սամվել Արամյան, Էպիկենտրոն։